Երասխում հայ-ամերիկյան ներդրումներով կառուցվող մետաղաձու լարանի տարածքում այսօր բարձրացվեցին Հայաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշները։ GTB Holding-ի տնօրեն Տիրան Հակոբյանի խոսքով դրոշները բարձրացվել են որպես ապացույց, որ թեև ադրբեջանական կողմը պարբերաբար թիրախավորում է մետաղաձու լարանը եւ այդ կրակահերթերից էլ վերջերս Հնդկաստանի Հանրապետության երկու քաղաքացիներ էին վիրավորվել, սակայն գործարանը կառուցվելու է, շինաշխատանքները նախատեսված է ավարտել մինչև տարեվերջ։ Մենք դրոշների Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշների բարձրացնելով արձանագրում ենք մեր որոշումը, որ մենք ստեղից չենք գնալու եւ շարունակել ենք գործարանի կառուցումը։ Դրոշների բարձրացումը զուտ հոգեբանական գործոն կարող է ունենալ իրենց վրա, այդքան է։ Ադրբեջանական դիրքերը հայ-ամերիկյան ներդրումներով կառուցվող մետաղաձու լարանից ընդամենը 400 մետր հեռավորության վրա են։ Ադրբեջանական կողմը թիրախավորում է գործարանը, երբ տարածքում տեխնիկայի շարժ է նկատում։ Երեկ էլ, երբ գործարանի ներկայացուցիչները փորձել են տեղադրել դրոշների համար նախատեսված ձողերը, ադրբեջանական կողմից թիրախավորել են վերամբարձ կրունկը։ Ըստ GTP Steel Holding-ի տնօրեն Տիրան Հակոբյանի, նպատակը միայն վախեցնելն ու տեխնիկան շարքից հանելն է։ Այդ կերպ ադրբեջանական կողմը ուզում է խոչընդոտել գործարանի կառուցումը, քանի որ ըստ նրա գործարանի կառուցումից հետո տարեկան 200-ից 250 հազար տոննա ամռան է արտադրվելու, իսկ հակառակորդը չի ուզում, որպեսզի Հայաստանը տնտեսապես հզորանա։ Մենք շարունակելու ենք աշխատանքները անկախ կրակել չկրակելուց։ Այս տարածքում պետք է անենք եւ կառուցենք գործարանը։ Կրակելուց ինչ որ մի պահի մեկը իրենք հասկանալու են, որ մենք չենք գնալու եւ այդ խաղի այդ կանոններով չենք խաղալու։ Հայաստանի ու Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշներ բարձրացվեցին նաև շինհրապարակում։ Գործարանի տարածքում շինաշխատանքներ այսօր էլ ընթանում էին։ 200 աշխատակիցներից 70-ը Հնդկաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Ընկերության տնօրենի խոսքով նրանց անվտանգությունն ապահովված է։ Թեև ադրբեջանական կողմը ամենօրյա ռեժիմով խախտում է հրադադարի ռեժիմը, սակայն ընկերության ղեկավար կազմի հավաստիացմամբ օտարերկրացիները եւս չեն պատրաստվում հեռանալ երասխից։ Հունիսի 14-ին ադրբեջանական կողմի կրակահերթերի հետևանքով վիրավորված Հնդկաստանի Հանրապետության երկու քաղաքացիները դեռ ստացիոնար բուժում են ստանում։ Հատուկ ուզում եմ շեշտեմ, որ բոլոր կրակոցները արձանագրված են տեսա եւ ֆոտոնյութերով, եւ մենք դիմելու ենք միջազգային հնարավոր բոլոր մարմիններին եւ օգտագործել ենք բոլոր գործիքները, թե Հայաստանի Հանրապետության օրենսդրական դաշտում, թե Եվրոպական Միության, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների, որպես իրենք հասկանան, որ ցանկացած կրակոց չի մնալու անպատասխան թե օրենսդրական եւ հուսով եմ նաեւ թե պաշտպանական դաշտում։ Նախորդ չափած երասխային այցելել Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ղեկավարները, տեղում արձանագրելու ադրբեջանական կրակահերթերի հետևանքները։ Եվրամիության դիտորդները եւս մշտադիտարկում ու փաստահավաք աշխատանքներ են իրականացրել։ Դրոշները բարձրացնելու շուրջ 3 ժամ անց ադրբեջանական կողմը կրկին թիրախավորել է մետաղաձու լարանը՝ տարբեր դրամաչափի հրաձգային զենքերից կրակելով մետաղաձու լարանի ուղղությամբ, հայտնում են պաշտպանության նախարարությունից։